Meine Damen und Herren, liebe Boxsportfreunde, dies ist der Hauptkampf des heutigen Abends. 12 Runden WBO Internationale Meisterschaft im Supermittelgewicht. Begrüßen Sie nun auf dem Weg in die rote Ecke, kommt zu uns aus Dänemark, Patrick Nielsen. Hier bei Spes, Dima Vorek, Patrick Nielsen, Dania, 26-ամյա բռնցքա մարդիկ, իր կարիերայի ընթացքում անցկացրել է 31 մենամարտ, տոնել 29 հաղթանակ, որոնցից 14-ը նոկաուտով, ընդամենը 2 պարտություն է կրել։ Տրամադրված մարտական կեցվածքով դուրս է գալիս ռինգ, եթե ամբողջ մարմինը պատված է դաժվածքներով Պատրիկ Նիլսենի։ Եվ նա արդեն ռինգում է, Պատրիկ Նիլսեն։ Իսկ հիմա այն բռնցքամարտիկ, ով կփորձի այսօր տապալել Պատրիկ Նիլսենին։ Zu uns kommt in die blaue Ecke König Arthur Abraham. Հաղորդավարը ներկայացնում է Արթուր Աբրահամին եւ հիմա մարզիչների ուղեկցությամբ նա կբարձրանա բեմ։ Անհամբերությամբ բոլորը սպասում ենք այս մենամարտի մեկնարկին։ Արթուր Աբրահամ կամ ինչպես նրան անվանում են Արքա Արթուր։ Ունկնդրենք երաշխտությունը։ Դիտենք թե ինչպես է Աբրահամը դուրս գալու ռինգ եւ կշարունակենք։ König Arthur Abraham. Արթուր Աբրահամը նույնպես ռինգում է, նրա կողքին է նաև մարզիչը Ուլի Վեգները։ Տեսանք հայոց երրագույնը քիչ առաջ։ Այո։ 12 Runden WBO Internationale Meisterschaft im Supermittelgewicht. Das Gewichtslimit 76,2 kg. Եսպես ներկայացնում են բռնցքամարտիկներին նաև Արթուր Աբրահամի վիճակագրությունը ներկայացնենք 52 մենամարտ, տոնել է 46 հաղթանակ, որոնցից 30-ը նոկաուտով, ունի 6 պարտություն։ Բայց այսօր հուսով ենք ավելանալու է հաղթանակների թիվը։ Մեզ են ներկայացնում նաև մրցավարական անձնակազմը Իսպանիայից, Իտալիայից։ Ամերիկական ներկայացուցիչ ձեր էկրաններին Պատրիկ Նիլսենն է, երիտասարդ պրոֆեսիոնալ բռնցքամարտի համար 26 տարեկան է, ներկայացնում է Դանիան, 31 մենամարտ, 29 հաղթանակ, 14 նոկաուտով, ունի 2 պարտություն։ Նիլսենը պրոֆեսիոնալ ռինգում է 2009 թվականից։ Արթուր Աբրահամ 76,2 կիլոգրամ ավտի վագը վանը կորպագրոսը վան 1 մետր։ Արտական է տրամադրված Արթուրը։ Sein Kampfrekord beeindruckende 52 Kämpfe 6 Առնելի փորձ ունի իհարկե։ Հա, նաև շատ աշխատասեր է Արթուրը։ Նրանք
ովքեր մոտիկից ճանաչում են Արթուր Աբրահամին։ Անընդհատ մարզումներ կարողանում է վերահսկել ռեժիմը եւ բոլոր մենամարտերին նախապատրաստվել ամենայն լրջությամբ։ Այսպես ներկայացրին նաև Արթուր Կաման ռինգի մրցավարին, նա հրավիրում է Արթուր Աբրահամին, հիմա այսպես փոքրիկ մենամարտ կրկին հայացքների եւ հաջողություն է մաղթում երկու բռնցքամարտիկներին։ Իհարկե որևիցե մեկի համար արդյունքը այդքան էլ գոհացնող չի լինելու, այնպես որ հիմա սպասում ենք Ուլի Վեգներն վերջին ցուցումներն է տալիս, որպեսզի Ուլի Վեգների ուրախությունը այսօր լինի ամբողջական, նա սպասելու է նաև Արթուր Աբրահամի հաղթանակին։ Հերթական անգամ մենք հետևելու ենք փորձառու բռնցքամարտիկի եւ երիտասարդ բռնցքամարտիկի մենամարտը։ Բայց այս անգամ մեր համակրանքը փորձառու բռնցքամարտիկի կողմն է։ Բնական է։ Եվ այսպես հետևում ենք առաջին ռաունդին։ Փոքրիկ հետախուզում եւ առաջինը փորձում է վճռական գործողությունների անցնել Պատրիկ Նիլսենը։ Իհարկե մենք բոլորս գիտենք Արթուր Աբրահամի մարտավարությունը, նա երբեք իր խաղակարտերը չի բացում առաջին ռաունդների մեկնարկային ռաունդների ժամանակ, հիմնականում 5-րդ, 6-րդ ռաունդից նոր սկսում է իշխել ռինգում։ Այո, հավասարակշռված բռնցքամարտիկ է, էմոցիաներին չի տրվում, աշխատում է կատարել իր գործը ռինգում։ Աչակողմյան կեցվածքով բռնցքամարտիկ է Նիլսենը, ձախլիկ է։ Սովորաբար ձախլիկ բռնցքամարտիկները շատ վտանգավոր հարվածների են տիրապետում։ Լավ գիտի նաև Արթուրը այդ ամենը եւ սկսում են բանկարկել Արթուր։ Նիլսենի վրա դաշվածքները այնքան շատ են, որ այնպիսի տպավորություն է, նա շապիկով է մենամարտում։ Այո, շատ կարծես մոդա է դարձել այդ դաջվածքները, բոլոր մարզաձևերի ներկայացուցիչները աշխատում են դաջվածքներ ունենալ։ Իհարկե, տեսնում եք Արթուրի վրա ոչ մի դաջվածք չկա, նա զերծ է մնացել։ Այո, ժամանակակից երիտասարդներին է ավելի շատ դա վերաբերում։ Տեսնում եք, փորձում է օգտագործել ձախ ձեռքը Նիլսենը։ Արթուրը առայժմ պաշտպանվում է, բայց տեսնում եք, ահա, աչ ուղի խարվածը կարծես հասավ նպատակին։ Նիլսենը ընդհանրապես ռիսկի դիմող բռնցքամարտիկ է, նա հենց մեկտարկային ռաունդերի ընթացքում էլ ձգտում է ակտիվ գործողությունների անցնել, բազմիցս նա կարողացել է մրցակիցներին նոկաուտի ենթարկել 5-րդ, 6-րդ ռաունդներում, այդպիսի վիճակագրություն կա, այնպես որ հիմա պետք է առավելագույնս զգույշ լինել։ Նիլսենը կարող է պաշտպանվել, ավելի պասիվ լինել, բայց մեկ վարկյանի ընթացքում ակտիվանալ ու խնդիրներ լուծել։ Մարզապալատը բնականաբար երկրպագում է Արթուր Աբրահամին եւ առաջին ռաունդը ավարտված է, մրցակիցները լուրջ գործողությունների չանցան, հիմնականում, ինչպես նշեցիք պարոն Սարգսյան, ավելի հետախուզական բնույթ էր գրում, ինչ որտեղ նաև նախավարժանք էր։ Առաջին ռաունդում բավականին զգուշ են գործում բոլոր բռնցքամարտիկները։ Արթուրը հավատարիմ է իր ոճին, փակ, ճակատային կեցվածք եւ մրցակցի հարվածների հիմնական մասը դիպչում են ձեռնոցներին։ Արթուրը իր հարցազրույցներից մեկում նշել է, որ մենամարտը իր համար սկսվում է 6-րդ ռաունդից։ Այո, թուլացնում է մրցակցին, ապա կողմնորոշում է մրցակցին, անընդհատ պաշտպանվում է եւ մրցակցին թվում է, թե ամբողջ մենամարտի ընթացքում էլ կարող է այդպես պաշտպանվել, բայց
զսպանակի նման շատ հաճախակի բացվում է եւ հարվածներ հասցնում։ Երկրորդ ռաունդ։ Նիլսենը զգույշ է մենամարտում, շատ ուրشادիշ։ Հիմնականում փակ կեցվածքով։ Այո, լի է վճռականությամբ Արտուրը 38 տարեկանում կրկին իրեն վերադարձնել աշխարհի չեմպիոնի տիտղոսը։ Նա երկու վարկածով աշխարհի նախկին չեմպիոն է, ճաշակել է այդ հաղթանակի քաղցրությունը երկու վարկանիշներում եւ իհարկե բոլոր բրոնզկամարտիկներն էլ կուզենան, որ կարիերան ավարտեն հաղթանակած։ Ցանկանում է կրկին զգալ այդ համը հաղթանակի։ Իսկ դրա համար աշխարհի չեմպիոնի կոչման համար պայքարելու ճանապարհին նա պետք է հաղթանակ տոնի այսօր։ Միայն այդպես է հնարավոր պայքարել գերմիջին քաշային կարգում աշխարհի չեմպիոնի կոչման համար։ Ամեն դեպքում, եթե նկատում ես, ավելի լարված է ռինգում դանիացի բռնցքամարտիկը, հա՞, տեսնում եք, Արտուրը առաջում հազվադեպ է գրողում, այդ նրա հարվածները բավականին դիպուկ են։ Այո, հիմա հարվածների քանակով միգուցե Նիլսեն ունի առավելություն, բայց այլ հարց է, թե նպատակին հասնում են թե ոչ, քանի որ դիպուկ չեն, առաջում նրա հարվածները նպատակին չեն հասնում, հիմնականում արմունքին են դիպչում կամ ձեռնոցներին։ Հայոց երրագույնը մենք տեսնում ենք երևաց հետին պլանում։ Եթե նախորդ մենամարտի ընթացքում մենք խոսում էինք, որ բռնցքամարտիկները գրեթե չեն մնում ռինգի կենտրոնում, անընդհատ տեղափոխվում են, հիմա հենց պայքարը հիմնականում առայժմ ընթանում է կենտրոնական հատվածում։ Ավելի երիտասարդ բռնցքամարտիկները շատ են տեղաշարժվում ռինգում, փորձառուները ավելի քիչ աշխատում են, ավելի քիչ էներգիա ծախսել, բայց նպատակին հասցնել հարվածները։ Ահա, տեսնում եք, աջ կողային հարված կատարեց հիմա։ Եվ այսպես երկրորդ ռաունդը այդպես ավարտված է։ Ընդհանրապես կարելի է նշել, որ հայ-դանիական դիմակայությունները սպորտում վերջին շրջանում շատացել են։ Հայաստանը եւ Դանիան մրցակիցներ էին ֆուտբոլի աշխարհի առաջնության ընտրական փուլում։ Հայաստանը եւ Դանիան այժմ մրցակիցներ են բասկետբոլի Եվրոպայի առաջնության նախընտրական փուլում։ Եվ հիմա էլ կարող ենք ասել, թե Աբրահամը ներկայացնում է Գերմանիան, բայց սա նույնպես հայ-դանիական հակամարտություն է սպորտում։ Ուրի Վեգներ ավելի շատ բան ուներ կարծես ասելու Նիլսանին, Նիլսանը արդեն կանգնած է եւ սպասում է Աբրահամին, ահա հիմա կմեկնարկի երրորդ ռաունդը։ Նշենք, որ ի տարբերություն նախորդ մենամարտի, այս մենամարտը բաղկացած է 12 ռաունդից։ Նորից ձեռնոցներին է հարվածները։ Ձայնը լսելի։ Արտուր։ Այո, մարզասերները ուզում են, որ Արտուր ավելի ակտիվ գործողությունների անցնի։ Բայց Արտուրը անդրդվելի է։ Մարտավարությունը մնում է մարտավարություն։ Ավելի սոլիդ է ռինգում Արտուրը, գիտի ինչ պետք է անի ռինգում եւ հստակ կատարում է Ուլիվ Վեգների առաջադրանքները։
անսկամարտիկները հաճախ են նշում, որ ճիշտ է մարզապալատը կարող է աջակցել նրանց, բայց նրանք հիմնականում ուշադրություն չեն դարձնում, կենտրոնացած են բրսկամարտի իրենց անելիքների, իրենց մարտավարության վրա։ Երևի թե սա էլ այդ դեպքն է, այսինքն ինչքան էլ լինեն վանկարկումներ, Արթուրը էմոցիաներին տեղի չտալու չի կարող։ Այո, չի տրվում։ Աշխատում է Արտուրը մոտ տարածություններից հարվածներ կատարել։ Ամեն դեպքում պետք չէ հնարավորություն տալ մրցակցին անցնելու գրոհների և հարվածներ ընդունել։ Եթե Նիլսենի հարվածները հասնեն նպատակին, ապա կարող է շեշմեցուցիչ լիներ Արտուրի համար։ Իրոք թե կողային թե դիմային հարվածները շատ վտանգավոր են, համոզված ենք, որ Արտուրը լավ է ուսումնասիրել եւ ամբողջովին տիրապետում է այդ տեղեկատվությանը։ Հա, միշտ էլ գիտենք, որ Արտուրը պաշտպանական ոչի խաղացող է, բրնցքամարտիկ է։ Բայց պետք է հաղթանակի համար նաև անցնել հարձակվողական գործողությունների, ինչպես հիմա արեց, բայց ահա այսպես կարող է ակտիվանալ եւ շատ արագ հարցեր լուծել ռինգում։ Եվ ահա տեսնում ենք, այո, հայ երկրպագուները շատ են։ Վերջ-վերջով Արտուրը ինչքան էլ ներկայացնում է Գերմանիան, բայց ազգությամբ հայ է, բայց ներկայացնում է նաև Հայաստանը։ Այո, իհարկե, բնական է, բոլոր հայերը երկրպագում են, ինչպես նաև մենք։ Հիմա եթե տեսնենք Արտուր Աբրամի ատամնակալը, գրեթե միշտ այն լինում է հայոց երրագույնի գույներով, վրան էլ գրված Աբրահամ։ Անցավ գրոհի, բայց այնպես էլ չկարողացավ Արտուրը հարվածները հասնել նպատակին։ Կարողացավ փախչել հարվածներից Նիլսենը, թեև սեղմվել էր ճոպաններին։ Մեծ դեր ունի Արտուր Աբրամի հաղթանակներում իհարկե նրա մարզիչը, որի հետ երկար ժամանակ աշխատել է, և Արտուրն էլ անընդհատ առիթը բացի թողնում նշելու, որ բարձրակարգ մարզիչ է Ուլի Վեգները, և նա շատ բան է տվել Արտուրին։ Եվ նաև նրա շնորհիվ է, որ այսօր աշխարհը ճանաչում է ոչ թե ուղղակի Հայաստանի Հանրապետության շարքային քաղաքացի Ավետիք Աբրահամյանին, այլ հանրահայտ բռնցքամարտիկ Արթուր Աբրահամին։ Անցնել է պետք հակահարձակման։ Կարծում եմ ժամանակն է, պետք է վերջ տալ ամեն դեպքում մրցակցի այս ակտիվ գործողությունների։ Արտուրի ձեռնոցները շարունակում են դիմագրավել գրեթե բոլոր հարվածներին Նիլսենի։ Լավ է պաշտպանվում նաև Նիլսենը։ Ամրակազ բրնցքամարտիկ է Նիլսենը։ Եվ շատ շարժունակ։ Այո։ Լավ էր, ձախից երկու անգամ
գրոհեց ուղի խարվածներով։ Հասավ նպատակին արվածը, հիմա սեղմել է ճոպանին։ Ակտիվանում է Արտուրը, շատ հանգիստ, հանդարտ, բայց ակտիվանում է։ Սավարը հրահանգում է չհրել միմյանց, այլ բռնցքամարտել անոնների համաձայն։ Լավ էր, լավ գրող էր, լավ հարվածաշարի անցավ Արտուրը։ Հավարտվեց հերթական ռաունդը, այս ռաունդում ավելի ակտիվ գործեց և շատ գրագետ գործեց Արտուրը։ Կրկնապատկերները տեսնենք հիմա։ Աստիճանաբար մոտենում է այն ժամանակահատվածը, որ Արտուր Աբրահամը ավելի կակտիվանա։ Հիմնականում են 5-րդ, 6-րդ ռաունդից է սկսում անցնել հարձակման, ահատեսեք, լավ հարվածաշար էր սկսել։ Այո, ձախից, աջից, հարվածները հասան նպատակին։ Հետ իմ պլանում տեսանք Արտուր Աբրահամի եղբորը, Ալեքս Աբրահամին, ով պրոֆեսիոնալ ռինգում անցկացրել է 26 մենամարտ և ոչ մի պարտություն չի կրել, հիմա նա ավարտել է մարզական կարիերան, 26 մենամարտում տոնել է 25 հաղթանակ և մեկն էլ ավարտել ոչ ոքի, այսինքն նա այլևս երբեք չի զգա պարտության հաղթությունը և չի էլ զգաց դառնությունը ներումից։ Հինգերորդ ռաունդը ընթացքի մեջ է։ Դրանք նպատակային հարվածներ չեն իհարկե։ Արտուրի մրցակցի կողմից նորից խուլ պաշտպանություն և կարծում եմ կհետևի հակագրող։ Շատ կարևոր է, շատ կարևոր է խույս տալ այս հարվածներից։ Շատ առակ է պակ կեցված կեց անստում հարցակման։ Հաչի ուղի հարվածով գրոհեց, ակտիվանում է Արտուրը, ակտիվանում է։ Սկսեց զգուշանալ Նիլսենը։ Արտուրը ակտիվանում է հիմնականում վերջին 30 վայրկյանի ընթացքում ռաունդների, այնպես որ հիմա այն հատվածն է, որ պետք է ակտիվություն սպասենք նրանից։ Ատեսեք, մեկ հարված չշարունակեց, հարվածաշար չկարողացավ կազմակերպել։ Արտուրի խուլ պաշտպանությունը ինչ-որ չապով խապուսիկ է մրցակիցների համար, անընդհատ պաշտպանվում է, պաշտպանվում, բայց մրցակիցը չի էլ սպասում, թե կարողանա իր վրա ուժ գտնել, իր մեջ ուժ գտնել և անցնել վճռական գործողությունների, բայց նախորդ ռաունդում այդպիսի մի քանի դրվագ եղավ, երբ սկսեց արդեն զգուշանալ Նիլսենը։
5-րդ ռաունդը նույնպես ավարտված է։ Պոլոն Սարգսյանը ամփոփելով ավարտված 5 ռաունդները, ինչ կարծիք եք, Աբրահամը այս պահին ունի առավելություն, թե հիմնականում հավասար մենամարտի ենք հետևում։ Ինձ թվում է Արտուրը շատ դրագետ է գործում առաջին այս 5 ռաունդների ընթացքում, քանի որ մենամարտը բաղկացած է 12 ռաունդից, նա աշխատում է իր ուժերը պահել մինչև 12-րդ ռաունդ։ Չեմ կարծում, թե այս մենամարտում նոկաուտ գրանցվի, որովհետև երկու բռնցքամարտիկներն էլ շատ զգուշ են գործում պաշտպանությունում, բայց ամեն դեպքում առաջին երկու ռաունդների համեմատ որոշակի ակտիվություն է նկատվում Արտուրի գործողություններում, և կարծում եմ այդ ամենը կարող է նա զարգացնել նաև առաջիկա ռաունդներում։ Այսինքն մարտավարության առումով որևէ անակնկալ չտեսանք Արտուրի կողմից։ Ոչ, Արտուրը գործում է իր ոճով, աշխատում է ճակատային փակ կեցվածքով, և զգալով նաև մրցակցի հնարավորությունները, աշխատում է ուժգին հարվածներ չընդունել։ Իհարկե աջակցության կարիքը բոլոր բռնցքամարտիկները ունեն, հիմա ամբողջ մարզադահլիճը երկրպագում է Արտուրին, տեսնում եք, լսում եք վանկարկումները, սա ինչ-որտեղ նաև լրացուցիչ էներգիա է հաղորդում Արտուր Աբրահամին։ Սրանք այսպիսի հարվածները միավորներ չեն կարող բերել Պատրիկ Նիլսենին։ Այո, տեսողական խապկան կարող է լինել, Նիլսենի հարվածները ավելի շատ են, թվում է ավելի արդյունավետ պետք է լինեն, բայց հարկավոր է ուշադրություն դարձնել, թե արդյոք նպատակին հասնում են, թե ոչ։ Հարվածները այս պայդրությամբ ընդունում են կամ ձեռնոցները, կամ Աբրահամի կողերին են ընդանում որովայնին։ Աբրահամը հարմար պահն է փնտրում գրոհի անցնելու համար, հարվածաշարի անցնելու համար։ Ավելի շատ աշխատում է լուրջ հարված չընդունել, որովհետև մրցակիցը բավականին ուժեղ հարվածների է տիրապետում։ Առաջին հերթին ուշադրությունը կենտրոնացված է պաշտպանությանը, առայժմ։ Հախավ ուղակի ռինգի անկյունից Նիլսենը և եկավ մյուս անկյունը, և այստեղ Աբրահամը անցավ գրոհի, և տեսեք ուլի վեգներ իմա ծույս տվես ձերքով, որ Արտուրը պետք է չկանգնի, պետք է շահունակի ասիվությունը։ Ամեն դեպքում խուճապ մի գուցե չկա մրցակցի գործողություններում, բայց վախը կա, նկատվում է, որ հանկարծ հարված չընդունի։ Ամեն դեպքում գնահատելով Նիլսենի մրցելույթը, պետք է նշել, որ բավական ուժեղ բռնցքամարտիկ է, զգացվում է, որ մեծ հեռանկար ունի, դեռ տարիներ շարունակ կարող է մեծ հաջողությունների հասնել, արժանի մրցակից է։ Վերջո բավականին երիտասարդ է Արտուրի հետ համեմատած Պատրիկ Նիլսենը, իհարկե պրոֆեսիոնալ ռինգում այս տարիքում դժվար է, 26 տարեկան է Նիլսենը, դժվար է լուրջ հաջողությունների հասնելը, որովհետև բավականին մեծ ճանապարհ պետք է անցնել
պրոֆեսիոնալ բռնցքամարտում մեծ հաջողություններ ունենալու համար։ Բայց ամեն դեպքում երիտասարդական ավյունը կա, ուժը կա, ակտիվությունը կա, բայց նրա դիմաց բավականին փորձառու բռնցքամարտիկ է։ Այդ 7-րդ ռաունդն է։ Դատելով Արթուր Աբրահամի խոսքերից, նա հիմա պետք է, հա, տեսեք, անցավ աչից, աչից ուղի խարվածը նպատակին հասնում է Արթուրը։ Սպասում է, սպասում եւ ճիշտ պայն անցնում հարցակման ու այո, կարծես միամտացնում է մրցակցին, անընդհատ պաշտպանություն, պաշտպանություն եւ հետո միանգամից քայլը պահը գտնում է ուղակի եւ անցնում է վճռական գործողությունների Արթուրը։ Հա, տեսեք, լավ, լավ հատված է անցկացնում Արթուրը։ Շանույնպես որքան կդիմադրի Նիլսենը, հիմա լավ ժամանակահատվածը կարող է զարգացնել հաջողությունը Արթուրը։ Շատ կարևոր է բռնցքամարտում, պրոֆեսիոնալ բռնցքամարտում թարմությունը պահպանել մինչև վերջ։ Հիմա Արթուրը կարծես պահպանում է դա։ Դա նրա մոտ միշտ ստացվել է։ Այո, իսկ մրցակիցը բավականին էներգիա ծախսել է առաջին այս 6 ռաունդներում եւ հիմա որոշակի չի ասի հոգնածություն, բայց ակտիվության բացակայություն կա։ Միգուցե դա նաև գալիս է նրանից, որ Արթուրն է անցնում ակտիվ գործողությունների։ Այո, մրցակիցը ճնշում է գործադրում եւ դա իր ազդեցությունը թողնում է։ Մոտեցնում է ռինգի անկյունին Արթուրը, բայց բաց է թողնում նորից։ Տարածություն չի տալիս Արթուրը բռնցքամարտիկին, մրցակցին, որպեսզի ազատ գրողներ ձեռնարկի։ Նորից պաշտպանությունից անցնում է հարձակման եւ Արթուրը արվածաշարի։ Արդեն իր ոչով է սկսում գործել Արթուրը։ Խայթում է ուղակի լավագույն ժամանակների։ Եվ տեսեք, հիշում եք մի ժամանակ ինչպիսի բաց կեցվածքով էր մենամարտում Արթուրը։ Հարավելությունը անցնում է Արթուրի կողմը։ Աստիճանաբար, աստիճանաբար ակտիվանում է։ Ուրախացնում է առայժմ Արթուրը։ Շատ հետաքրքիր ռաունդ անցկացրեց հիմա Արթուր Աբրահամը եւ տեսնում եք ուղիղ աչից ուղիղ հարվածը ուղիղ դեմքին։ Գտնում եմ պա, երբ մրցակիցը կարելի ասել անպաշտպան է։ Սա Արթուրի ոչն է։ Այսպես եթե Արթուրը կարողանա բոլոր ռաունդներում այսպես գործել, ինչ իհարկե չափազանց դժվար է, բայց գոնե ավելի հաճախակի պետք է դրսևորի իրեն այս տեսակետից։ Մենամարտի սկզբում խոսում էինք, որ տարիքային տարբերությունը գուցե զգացնել տա հատկապես վերջին ռաունդների ընթացքում։ Դուք նշեցիք, պարոն Սարգսյան, որ կա տարիքային տարբերություն, բայց նաև փորձառությունը իր դերը կարող է խաղալ։ Հիմա Արթուրի մոտ դա նկատելի։ Պետք է պահպանել տեմպը նաև առաջիկա ռաունդների ընթացքում, եթե իհարկե Արթուրը մտադիր է մյուս ռաունդներում դերևս պայքարել, ամեն ինչ չավարտել հիմա։ Իսկ մարզադահլիճը հենց դա է ցանկանում, մղում են առաջ։ Այնքան հաղթանակներ են տեսել Արթուրի կողմից գերմանացիները, որ հիմա այլ արդյունք ուղակի ընդունելի չէ նրանց համար։ Այո, միշտ էլ ուզում են, որ Արթուրը հաղթանակ տանի։ Սիրված է Արթուրը Գերմանիայում, սիրված է ոչ միայն Հայաստանում։ Ա,
Եվ պետք է ուշադիր լինել հիմա շոուի որոշակի տարրեր տեսանք Նիլսենի կողմից, նա ինչ-որ բան ցույց տվեց ներկրպագուներին, երևի թե հասկացնելով, որ իրեն շատ լավ է զգում և պայքարի մեջ է։ Հիմա պետք է զարգացներ, արագ պետք է զարգացներ Արտուրը։ Հրավիրում է Նիլսենը, տեսեք։ Խուճապի մեջ է արդեն Նիլսենը։ Հատկապես Նիլսենը սիրում է որոշակի ժեստերով ներկայանալ, նաև երկրպագուններին աշխուժացնել, թեև այս մարզապալատում նրա այդ ժեստերը ոչ թե գոհունակության են արժանանում, այլ սուլոցների։ Ավարտվում է 8-րդ ռաունդը։ Մի քիչ, եթե Արտուրը կարողանա ակտիվություն հանդես բերել, կարծում եմ ուճապի կմատնի վերջնականապես դանիացի բռնցքամարտիկը։ Փորձում է ամենայն դեպս ուժերը խնայել։ Հա, տեսեք, այդ տվեց ռինգի հատակին հիմա Նիլսենը, բայց պատրաստ է շարունակել։ Սա նոկդաուն չէր, ուղղակի սայթակեց դանիացին։ Եվ լսելի էին Հայաստան վանկարկումները, երկրպագուները, ովքեր հիմա գտնվում են Օֆենբուրգի Բադեն Արենա մարզապալատում, աջակցում էին Արտուրին, եւ ահա հոգադարձ արգանք, մեկ դրվագում ամբողջովին արտացոլվեց Արտուր Աբրահամ ուրի Վեգներ հարաբերությունները։ Արտուր Աբրահամը նշել էր, որ այս մենամարտից առաջ շատ է զրուցել ուրի Վեգների հետ և հենց իր մարզիչն է օգնել ճիշտ որոշում կայացնել։ Հիմա Արտուրը պայքարում է ոչ միայն իր անվան համար, իր դիտխոսների, իր նվաճումների համար, այլև հենց մարշի համար։ Ցանկանում է ապացուցել, նաև շնորհակալություն հայտնել իր կողքի լինելու համար։ Փորձառու մարզիչը անընդհատ ռինգի կողքից հուշում է և կարծում եմ ճիշտ հուշումների համար հենց նոր գրկախառնվեց իր մարշին։ 5-րդ ռաունդ։ Բոլոր հարվածները ձեռնոցներին, իսկ Արտուրի հարվածները հասնում են նպատակին։ Մի քանի լուրջ հարված բաց թողեց Նիլսենը և դրանից հետո մարեց նրա ակտիվությունը։ Խելքի բերեց մրցակցին Արտուր Աբրահամը։ Հետաքրքիր գրոհ է, հետաքրքիր գրոհ է և գրոհը զարգացնում է։ Հասան նպատակին Արտուրի հարվածները։ Մի փոքր էլ ակտիվություն և շատ բան կարող է վճռվել։ Շատ հուսալի է պաշտպանվում Արտուրը։ Լյոք տարատություն չի տալիս մրցակցին, լավ է ուսումնասիրել Նիլսենի հարվածները ձախ ձեռքով։
ասենք աչով էլ անընդհատ աշխատում է Նիլսենը, կարելի ասել հող է նախապատրաստում ձախով հարվածի համար, բայց այսօր այդ հարվածները հիմնականում չեն հասնում նպատակին։ Ես նկատում եմ, որ Արտուրը ավելի թարմ տեսք ունի հիմա, ավարտվում է 9-րդ ռաունդը, կան նրա երիտասարդ մրցակիցը։ Առավելությունը ամբողջովին անցել է Արտուր Աբրահամի կողմը, և այլևս այդ վանկարկումները Արտուր չկան, ուղղակի ուրախություն են զգում համարձասերները, քանի որ Արտուրը կարծես թե գտել է իր մենամարտի ձևը և հիշեցնում է իր երիտասարդ տարիները։ Գնաց գազանը վերջնականապես արտնացել է և անցել գործի, հիմա մի փոքր կրկին այսպես ասենք կննջի և կվերադառնա ու եզրափակիչ հատվածն է մոտենում մենամարտի։ Պանոս Սարգսյան, դուք նշեցիք, որ այս մենամարտում նոկաուտ չեք ակնկալում, հիմա էլ դեռ մնում եք այդ կարծիքին։ Վերջին ռաունդներում հնարավոր է, անսպասելիորեն բավականին ակտիվացավ, շատ ակտիվացավ ուղղակի Արտուր Աբրահամը, և մի քանի հարվածներ հասնելով մրցակցին թուլացրեց նրան, և վերջինս արդեն ակտիվություն հանդես չի բերում։ Ոչ թե չի բերում, այլ ուղղակի չի կարողանում։ Բրնցքամարտում միշտ էլ հնարավոր են նոկաուտներ, սա այն մարզաձևն է, որ մեկ դիպուկ հարված կարող է ամեն ինչին վերջ դնել, բայց հիմա եթե չկարողանա վերականգնել ուժերը երիտասարդ բրնցքամարտիկը, չի կարողանում հավասար վաշխել ուժերը բոլոր 12 ռաունդների համար, այդ ես պատճառով հիմա Արտուր Աբրահամը լիակատար դրության տերն է ռինգում։ Տեսնենք, 3 ռաունդը մնացել, հիմա 14-րդ ռաունդին ենք հետևում, և սրանից կարող ենք եզրակացություններ անել մարզիկների թարմության վերաբերյալ։ Արտուրը հուսով ենք կշարունակի նույն տեմպով, ճեղքել Արտուրի պատյունը դանյացի բրնցքամարտիկին չհաջողվեց, ավելի առավելություն նա կարող էր ունենալ առաջին, ավելի ճիշտ մենամարտի սկզբնամասում, մինչև 5-րդ ռաունդը։ Լավ հարված էր ևս մեկը, կարելի էր հարվածաշար կազմակերպել այդտեղ, բայց որոշեց շարունակել։ Սառնը սրտորեն է պաշտպանվում, Արտուրը դժվար է ճշգրիտ հարված կատարել մրցակցի համար, կարելի ասել գերմանացում բնորոշ սառնասրտության։ Շատ ուժեղ հարված բաց թողեց հիմա Նիլսենը, հնարավոր է հաշիվը բացի մրցավարը, ոչ, ոչ, ամեն դեպքում շատ ծանր հարված ընդունեց։ Բացեց հաշիվը, այո, մրցավարը բացեց հաշիվը։ Բայց ժպտաց Նիլսենը, ցույց է տալիս, որ ոչինչ էլ չկա, պատրաստ է շարունակել։ Նայց մարջիր և կարծես հարցրեց, ինչ է պատահել, որ հաշիվը բացել։ Հիմա Արտուրը կփորձի հասկանալ, թե ինչ է պատահել։ Հետևելով այս մենամարտի ընթացքին կարելի է ասել, որ Արտուրը լիակատար կատարում է ուլի վեգների առաջադրանքը 100%-ով։ Չի փոխում մարտավարությունը,
ավելորդ գործողություններ չի կատարում, հստակ մենամարտ։ Այս ռաունդն էլ մոտեցավ ավարտին։ Այս պայդրությամբ իրոք մարտավարական հաղթանակ է տանում Ուրի Վեգները, պատահական չէ Արթուր Աբրահամը իր հարցազրույցներից մեկում նշել, որ բռնցքամարտը նաև մարտավարական պայքար է և շատ բան վճարվում է հենց դրա հետ կապված, այսինքն պետք է ճիշտ բաշխել ուժերը, ճիշտ հաշվարկել, նաև մրցակցին տարածության վրա պահել, առայժմ այդ ամենը Արթուրը կատարում է արժանապատվորեն։ Հիմա այն հատվածն է, որում շատ բան է վճռվելու, կարելի ասել ամեն ինչ է վճռվելու։ Բավականին բարձր է ֆունկցիոնալ վիճակը Արթուր Աբրահամի, այս մենամարտին նա ամենայն լրջությամբ նախապատրաստվել է, մի կողմ է դրել կարծես ամեն ինչ և ամբողջ ուշադրությունը նվիրել է նախապատրաստությանը և մասնակցությանը այս մենամարտին։ Նախավերջին ռաունդը ինչպես է պաշտպանությունից անցնում հարձակման Արթուր Աբրահամը և ինչ է անում Հիմա Նիլսենը, կարծես անցերեր հմշամարտի և ինչ-որ հնարք էր ցանկանում կատարել, բայց հարգելի Պատրիկ Նիլսեն, սա բռնցքամարտ է, սա նաև գալիս է նրա հոգնածությունից, թե փորձում է հունից հանել Արթուրին։ Ոչ, դժվար, հոգնած է, ուղղակի ինքն էլ զգում է, որ իրեն մոտ ոչինչ չի ստացվում, անընդհատ գրոհները, հարվածները ձեռնոցներին, ոչ մի հարված նպատակին չի հասնում և նորից ըմշամարտի հնարք։ Շատ է սիրում Արթուրին, ցանկացավ գրկախառնվել, բայց Աբրահամ այդքան սիրալ իր չգտնվեց, հրաժարվեց, շրորոշ հատված է, վստահ է գործում Արթուրը ռինգում։ Մենամարտի սկզբնամասում բոլորովին էլ այն տպավորությունը չէր, որ Արթուրը կարող է այսպես վստահ գործել Նիլսենի հետ մենամարտում։ Աստիճանաբար զարգացրեց գրոհները, այմա կարելի էր հուշկու հարված հասնել, որովհետև հավասարակշռությունը կարծես կորսրել էր Նիլսենը և դեմքը բաց սկսեց մենամարտել, ուղղակի Արթուրը կարծում եմ զգուշանում է և ընդամենը մեկ ռաունդ է մնացել մենամարտի ավարտին։ Գումարած այս 43 վայրկյանը, Սվարկյան 11-րդ ռաունդի ավարտին, անընդհատ դիտողություն է անում մրցավարը Նիլսենին։ Այս անգամ շատ զայրացած էր, կարծես հոգնեց նկատողություն անելուց և հիմա հետևելու ենք վերջին 12-րդ ռաունդին։ Այս մենամարտը ցույց է տալիս, որ Արթուրը ամենայն լրջությամբ ու պատասխանատվությամբ է պայքարում աշխարհի չեմպիոնի կոչումը իրեն վերադարձնելու համար։ Շատ հստակ կազմակերպված մենամարտ և ընդամենը մեկ ռաունդ է բաժանում հաղթանակից, պետք է ուշադիր լինել այս վերջին ռաունդում, որպիսի լուրջ հարված բաց չթողնել։
Եթե պատկերացնենք, որ սա ֆիլմ է, ապա մեկնարկում է վերջին սերիան եւ սա եզրափակիչ հատվածն է։ Տեսնենք։ Միգուցե ռիսկի դիմի բռնցքամարտիկներից մեկը։ Ռիսկ դիմողի դերում պետք է հանդես գա Նիլսենը, որովհետև նա պարտվում է կարծում եմ։ Եվ բայց նա այդ ֆունկցիոնալ վիճակը չունի այս պահին, որպիսի կարողանա անցնել վճռական գործողությունների։ Եթե դա անընդունելի չէ այս տարիքի բռնցքամարտիկի համար։ Արտուրը տապալեց մրցակցին, բայց դա իհարկե նոկաուտ չէր։ Եվ աչքուղային երկու լավ արված հասցրեց։ Ուշադիր էր պետք լինել, վերջին ռաունդն է։ Երասունութամյա բռնցքամարտիկը ավելի լավ տեսք ունի վերջին 12-րդ ռաունդում, քան 26-ամյա Նիլսենը։ Արտուրը ցավ հարցակման սեղմել է եզրին եւ դրոյի էր անցել, բայց մրցակիցը կարողացավ խուսափել շատ հարվածներից։ 37 վայրկյան։ Ծանր է տեղաշարժվում Նիլսենը ռինգում։ Պետք չէ գնալ այսպիսի մերցամարտերի։ Այսպես 10 վարկյան, այո։ Եվ վերջ, հավարտված է, հավարտված է։ Եվ երկուսն էլ ժպտացին, կարծես շատ լավ են տրամադրված։ Հիմա դանյացիները վստահ են, որ հաղթանակ է տոնել Պատրիկ Նիլսենը։ Դա այդ ամենը կորոշեն իհարկե մրցավարները, բայց մարզիչները ամեն դեպքում գոհ են, որ երիտասարդ բռնցքամարտիկը այսպիսի մենամարտ է անցկացնում փորձառու Արտուր Աբրահամի հետ։ Աբրահամն էլ իր ժեստով ցույց տվեց, որ վստահ է իր հաղթանակին։ Դժվար թե նման քայլեր ազդեցություն ունենան մրցավարների որոշմանը։ Իմ կարծիքով Արտուր Աբրահամը այս մենամարտում հաղթանակ է տարել, բայց սպասենք մրցավարների որոշմանը։ Դա ընդամենը մեր կարծիքն է, բայց բոլոր գործողություններին բռնցքամարտիկների շատ ուշադիր ու ավելի մոտիկից հետևում են կողային մրցավարները։ Վեգներին ոչ միշտ կարելի է ժպտալիս տեսնել, բայց հիմա դա էլ տեսանք։ Արթուրը լավ մենամարտ անցկացրեց անկախ արդյունքից։ Եթե մրցավանները որոշեն, որ չի գերազանցել մրցակցին, դա ինչ-որ առումով անակնկալ կլինի։ Չհասնենք դրան, սպասենք ամեն դեպքում և տանք մեր գնահատական ուղղակի Արտուր Աբրահամը վերջին շրջանի լավագույն մենամարտերից մեկը անցկացրեց, հիշեցրեց իր լավագույն տարիները և կարծում եմ, եթե մրցավարները նրան շնորեն հաղթանակը, ապա նա բավականին
լավ վիճակով կարող է ներկայանալ աշխարհի չեմպիոնի կոչման մենամարտին, որովհետև սա այս մենամարտը վարկանիշային է և հաղթողը իրավունք է նվաճում մասնակցելու աշխարհի չեմպիոնի կոչման մենամարտին, թե ով կլինի մրցակիցը մենք կիմանանք հետո, իսկ հիմա տեսեք եղբայրն է այնտեղ, այո, ընդհանրապես նրա հարազատները բոլորն էլ մենամարտերին ներկա են լինում։ Ալեքս Աբրահամը նաև զուտ մասնագիտական խորհուրդներով կարող օգնել, քանի որ ինքն էլ եղել է բռնցքամարտի։ Հանապեր սպասենք բարեկամներ, սպասենք թե ում ձերքն են բարձրացնելու, ամեն դեպքում այսօրվա բռնցքամարտի երեկոն ավարտվել է։ Եվ այսպես հիմա տեսնեք, թե ինչ որոշում են կայացրել մրցավարները։ Ուշադրություն։ Pavel Kadi fordert den Fight 116 zu 111 Arthur Abraham. Մրցավարներից մեկը առավելությունը տվել է Արթուր Աբրահամին։ 116 zu 111 ebenfalls für Arthur Abraham. Եվ ես մեկը, եւ այո, Արթուր Աբրահամը ներել է։ Երեք մրցավարներից երկուսը հաղթանակը շնորել են Արթուրին, ապա Արթուրը հաղթանակ է տանում այս մենամարտում, եւ սա շատ ուրախալի է, ու մենք բոլորս բարեկամներ շնորհավորում ենք մեր փորձառու բռնցքամարտիկին այս հաղթանակի համար, եւ հույս ունենանք, որ նա կարող է նաեւ հաղթանակ տանել աշխարհի չեմպիոնի կոչման համար մենամարտում։ Իսկ դանիացի մարզիչը շտապում էր իր սանի ձեռքը բարձրացնել, դեռ չլսելով մրցավարների որոշումները, եւ հիմա այսպիսի ընծանեց Արթուր Աբրահամին լավ մենամարտի հաղթանակի համար 38-ամյա մարզիկը հիանալի հանդես եկավ, եւ շնորհավորում ենք նրա բոլոր երկրպագուներին։ Շնորհավոր Արթուր, շնորհավոր, բոլորս քեզ շնորհավորում ենք, եւ հուսով ենք, որ դու աշխարհի չեմպիոնի կոչումով, աշխարհի չեմպիոնի կոչումը նվաճելուց հետո նոր կորոշես հրաժեշտ տալ ելույթների թե ոչ։ Եվ այսպես, հարգելի հեռուստադիտողներ, այս հաղթական նոտայի վրա էլ ավարտում ենք մեր ռեպորտաժը։ Հերարձակման ընթացքին ձեզ օգնեցին հետևել Սլավա Սարգսյանը եւ Արման Աբելյանը։ Միշտ օր հանդիպում եւ մինչ հաջորդ հաղթական ռեպորտաժը։ Բարի գիշեր։